Հայրենիքո հարգելի բարեկամներ, ես Գուրգեն Մխիթարյանն եմ, ներկայացնում եմ հայկական վերածնունդ շարժումը եւ մենք ներկայացնում ենք ձեր մեր հերթական հաղորդաշարներից այս մեր շարժումը, ինչպես գիտեք, քաղաքացիական շարժում է, անձևավորվել է, որ նպատակ ունի սատարել ճշմարիտ ներկայացական կառավարություն ստեղծման եւ օրենքի գերակայության հաստատմանը Հայաստանում, ինչպես նաեւ հետամուտ է ապահովել Սփյուռքի առավելագույն մասնակցությունը երաշխավորելու համար անվտանգ, հզոր եւ բարեկեցիկ հայկական պետության ստեղծումը։ Բարեկամներ, սա քաղաքացիական շարժում է, ինքնակազմակերպված է, ոչ մեկի կողմից չի ղեկավարվում, բոլոր որոշումները կայացվում են կոլեգիալ, բոլոր մասնակիցները եւ աջակիցներն են հովանավորում այս ծրագիրը, ինչպես տեսնում եք, ինքնաֆինանսավորման սկզբունքով ենք աշխատում Եվ մասնաճյուղեր ունենք ոչ միայն Լոս Անջելեսում, այլև 7 ուրիշ երկրներում, կարծում եմ դուք արդեն ծանոթ եք մեր նախորդ հաղորդումներից եւ այսօր մոտավորապես 2 մասնաճյուղի մենք կանդրադառնանք եւ այս հաղորդումը մենք հենց դրա համար էլ կազմակերպում ենք, ցույց ենք տալի, որ իրազեկենք մեր հեռուստադիտողներին մեր կազմակերպության շարժման անցուդարձի մասին, ինչպես նաեւ խոսենք շատ կարեւոր հարցերի մասին, որը Հայաստանի առջև ծառացած են եւ այսօր այս մեր հաղորդման առաջին մասում մենք խոսանք մեր շարժման անցուդարձից, կներկայացնենք մեր մյուս մասնաճյուղերը, իսկ երկրորդ մասում կներկայացնենք մի շատ կարեւոր հարցազրույց, որը տեղի ունեցել 10-12 օր առաջ, դա խոսքը գնում է Արցախի արտաքին գործերի նախարար Կարեն Միրզոյանի տված հարցազրույցն է, որը նետվել է Ֆրանս 24 անգլիախոս հեռուստակայանին։ Դրա վրա մենք պիտի մի քիչ քննարկենք, որովհետև բավականին լուրջ հարցեր կան այդ հարցազրույցի հետ։ Եվ այսպես, սկսենք առաջին մասը մեր հաղորդման։ Առաջի անգամ այս շաբաթ մեզ դիմեցին պաշտոնապես Հայաստանից թղթակիցներ հարցազրույցի նպատակով։ Մեր մասնաճյուղից Նորիկ Մարկոսյանը այդ հարցազրույցը տվեց եւ այսօր իմացանք, որ այն տպվել է եւ դուք կարող եք նրան ծանոթանալ։ Այդ հարցազրույցը irates.am կայքի վրա է, նրանք թերթել ունեն, բայց կայքի վրա կարող եք ծանոթանալ։ Եվ ես 1-2 հարց այդ հարցազրույցից ուզում եմ ձեր ուշադրությանը ներկայացնել, որովհետեւ հարցերը բարձրացված բոլորիս են հետաքրքիր եւ ձեզ էլ հետաքրքիր կլինեն։ Եվ այսպես irates.am-ի լրագրողը հարցնում է. Ինչպես եք պատկերացնում ձեր գործողությունը հայրենիքից դուրս, որքանով է այն կարող արդյունավետ լինել։ Պարոն Մարկոսյանը պատասխանել է. Այն արդեն իսկ արդյունավետ է, երբ հայրենիքից հազարավոր կիլոմետր հեռու միանում են հայեր, տարբեր երկրներու քաղաքացիներ լինելով համախմբվում են Հայաստանին օգնելու գաղափարի շուրջ։ Սա արդեն իսկ հաղթանակ է։ ՀՀ իշխանությունների վարած քաղաքականությունը Սփյուռքի նկատմամբ մարդկանց մոտ ստեղծել է անտարբերության մթնոլորտ։ ՀՀ իշխանությունները Սփյուռքը հիշում են միայն այն ժամանակ, երբ խոսքը ֆինանսական օգնության կամ որևէ պարտականության կատարմանն է վերաբերվում։ Բայց երբ հարցն է առնչվում իրավունքի, անմիջապես անջրպետ է առաջանում։ Օրինակ, ըստ ՀՀ օրենքի, Հայաստանի քաղաքացի հանդիսացած անձանց երեխան համարվում է ՀՀ քաղաքացի, անկախ նրանից, թե որ երկրում է ծնվել, եւ 18 տարին լեռանալուց հետո պարտավոր է ծառայել ՀՀ բանակում։ Սակայն ոչ նա եւ ոչ իր ծնողները չունեն ընտրելու իրավունք։ Չնայած այն բանին, որ ՀՀ սահմանադրության մեջ մեկ բառ անգամ չկա, որ Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս ապրելը կարող է խոչընդոտ հանդիսանալ համապետական ընտրություններին մասնակցելու համար։ Այս եւ ուրիշ շատ հարցեր մաս են կազմում Հայաստանը բոլոր հայերի հայրենիքն է կարգախոսի, որը մենք ուզում ենք կյանքի կոչել։ Մեր շարժման միջոցով Սփյուռքի մեր հայրենակիցները հնարավորություն են ստանում մասնակցելու այս գործընթացին։ Մեկ հարց էլ բարեկամներ ես դες ներկայացնեմ, հարցերից մեկը հնչում է այսպես, լրագրողը հարցնում է. Ինչպես է գնահատում այսօր հայաստանյան քաղաքական ուժերի, նկատի ունեմ ընդդիմադիր դիրքերից հանդես եկող ուժերի գործունեությունը։ Պարոն Մարկոսյանը պատասխանել է. Հիմա Հայաստանում, բացի ՀՀԿ-ից,
կարծես թե բոլորն էլ ընդդիմություն են։ Ոմանք խաղում են այդ դերը, մյուսները վերցել են այդ պարտականությունը։ Մեր խորին համոզմամբ Հայաստանին այսօր պետք են նոր մտածողությամբ եւ համակարգային փոփոխություններ իրականացնելու ունակ նոր ուժեր։ Եղածներն իրենց հնարավորությունները սպառել են առանց որևէ էական արդյունքի։ Անձերի փոփոխություն այս 20 տարվա մեջ տեսել ենք։ Հիմա ժամանակն է նոր արժե համակարգ ստեղծելու, որը ասենք ՀՀ վարչապետի օգնական եւ ՀՀԿ խորհրդի անդամ Սփյուռքը հայերին չհամարի գլենդելյան թափթփուկ, որ քաղաքական տարբեր հայացք ունեցողները չընկալվեն որպես թշնամիներ, ի վերջո հասկանան, որ իշխանությունը վերից տրված պարգև չէ, այլ պարտականություն։ Միգուցե շատ իդեալական է հնչում, բայց մեր նպատակը նման Հայաստանի կերտումն է։ Բարեկամներ, կարելի է ասել, որ այս հարցազրույցը առաջի մեր պաշտոնական հարցազրույցն է եղել։ Հետաքրքրաշարժ է, որ արդեն Հայաստանում էլ սկսում են հետաքրքրվել մեր շարժումով, եւ դա բնական է, մենք շարունակում ենք կառուցել մեր շարժումը, այն միայն զարգանալու է, աճելու է եւ իր ազդեցությունն է մեծացնելու։ Հիմա անցնենք առաջ։ Հունիսի վերջին, բարեկամներ, լրանում է ռազմական բժիշկ Վահե Ավետյանի մահվան տարելիցը։ Ես բոլորին ուզում եմ հիշեցնել դա, ինչպես հիշում եք, Վահեին եւ իր ընկերներին դժանաբար ծեծի էին ենթարկել Ռուբեն Հարապետյանին պատկանող հասնեկար ռեստորանում, որի պատճառով Վահե Ավետյանը մահացել էր։ Այս տխուր տարելիցի կապակցությամբ մեր հայրենակիցների մի խումբ բողոքի ցույց էին կազմակերպել Բեռլինում Հայաստանի Հանրապետության դեսպանության առջև, պահանջելով օրենքի ամբողջ խստությամբ պատժել Ռուբեն Հայրապետյանին։ Եվ հիմա ուզում ենք ձեզ ներկայացնում Ազատություն ռադիոկայանի թղթակցի պատրաստած տեսանյութը։ Խնդրեմ։ Բեռլինում Հայաստանի դեսպանատան առջև բողոքի ակցիա անցկացրին Գերմանիայում ապրող հայերը, պահանջելով օրենքի ամբողջ խստությամբ պատժել Հայաստանի Հանրապետական կուսակցության ներկայացուցիչ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանին։ Նախքան հարսնաքարում տեղի ունեցածին գնահատական տալը, ակցիայի մասնակիցները նախ մոմեր վառեցին դեսպանատան շենքի առջև, ծաղիկներ դրեցին, խորհրդանշական գրություններով պաստառները պարզած։ Բողոքի ակցիային մասնակցելու համար Բեռլին էին եկել նաև մյուս քաղաքներից՝ Ֆրանկֆուրտից, Բոխումից, Հանովերից եւ այլ քաղաքներից։ Ուսանողներն իրենց խոսքը նախ հղեցին Հայաստանի նախագահին։ Նեմեց Ռուբոն գտնվում է ձեր կառավարած կուսակցության շարքերում։ Ավելին, Նեմեց Ռուբոն դեռևս գտնվում է ազատության մեջ։ Սխալ եք հաշվարկել, պարոն նախագահ, հաշվարկն արել եք ընդհանրապես սերիալ նայող հասարակության շերտի վրա։ Մենք Շեքսպիր ենք կարդում։ Մեզ չեք կարող խաբել Նեմեցի տրագիկոմեդիկ դեպրեսիվ լացակումած հայտարարությամբ։ Մենք իհարկե հասկանում ենք ձեր կախվածությունը Նեմեց Ռուբոյից, Լֆիկ Սամոյից, Շմայսներից, ալերաղացի լովիկներից, գեներալ Մանվելներից, վերոհիշյալներն են ապահովում ձեր իշխանությունն ու գահը, սակայն իսեր Աստծո, իսեր ձեր գահի ու պետության, իսեր ժողովրդի, թե ինքները ձեզ հռչակել եք թագավոր, ուրեմն գոնե վարվեք որպես այդպիսին։ Գերմանահայերի կենտրոնական խորհուրդը հրապարակեց իր ուղերձը։ Մենք անարգանքի սյունին ենք գամում Հանրապետությունը կործանման տանող հանցաշխարհի բոլոր ներկայացուցիչներին, մենք թիկունք ենք կանգնում Ավետյան ընտանիքին եւ վշտակից դարձած այն հազարավոր հայերին, որոնք այսօր ըմբոստացել եւ Երևանի հրապարակներում արդարորեն պահանջում են համարժեք պատիժ արդեն պետության հիմքերը քանդող ոչրագործներին։ Wer warst du, Wahe? Was warst du für ein Mensch? Auf dieser Erde werde ich dich nicht mehr kennenlernen. Aber ich danke dir für dieses Zeichen, das du mit deinem Tod setzt, von hier bis zu den Sternen. Du bringst uns Menschen dazu, zusammenzukommen, zu reflektieren und zu lernen. Du bringst uns dazu, unsere wesentlichen Werte zu fixieren, weil du alarmierst und warnst, weil du mit deinem Tod das Oligarchentum in Frage stellst und enttarnst, auf Ungerechtigkeit und menschenverachtendes Handeln aufmerksam machst. Abseits jeder Herkunft, Wahe. Սահմանադրական իրավունքի մասնագետ Գոռ Հովհաննիսյանն իր խոսք ուղղեց Գերմանիայի բարձրակարգ համալսարաններում սովորող հայ ուսանողներին։ Դիմելով ցեզի, որ տեսնում եմ բոլորդ երիտասարդ եք եւ ուսանող եք, պիտի ասեմ, որ ձեր վրա ընկնում է մեծ պարտականություն։ Դուք եք, որ պետք է մի լուծում գտնեք, պիտի ակտիվանաք, պետք է նախաձեռնեք։ Գերմանիայում բնակվող հայերն այս բողոքի ակցիայից հետո քննարկեցին հետագա անելիքները։
Բարեկամներ, այս բողոքի ցույցը կազմակերպվել էր Գերմանիայում մեր հայրենակիցների մի խումբ մտահոգ մարդկանց կողմից, ինչպես տեսակ շատ երիտասարդներ կային այդ թվում եւ հենց երիտասարդներին էլ կոչ եղավ, ես հույսով եմ մեզ դիտող երիտասարդները այդ կոչին կարձագանքեն եւ կլսեն, բայց բացի այս խումբի կազմակերպած բողոքի ցույցը մեր մասնաճյուղներից մեկը, որը գոյություն ունի հենց Գերմանիայում է աշխատում, մեզ ուղարկել է իր հայտարարությունը եւ ես ուզում եմ այդ հայտարարությունը ներկայացնեմ ձեզ։ Սա հայկական վերածնունդ շարժման Գերմանիայի մասնաճյուղի կողմից պատրաստված հայտարարությունն է։ 2001 թվականի սեպտեմբերի 24-ին Պողոս Պողոսյանը սպանվեց Երևանի Արագաստ սրճարանում այդ պահին գործող նախագահ Ռոբերտ Քոչարյանի թիկնապահների կողմից ծեծվելու արդյունքում։ Ականատեսների վկայությամբ ծեծի պատճառներ հանդիսացել Պողոսյանի կողմից նախագահին ուղղված ողջունի անհարգալից ձևը։ Չնայած նրան, որ ծեծին մասնակցել էին մի քանի հոգի, Քոչարյանի թիկնազորի միայն մեկ անդամի Աղամալ Հարությունյանի նկատմամբ դատարանը որոշում ընդունեց եւ նրան դատապարտեց 1.5 տարվա պայմանական ազատազրկման անզգույշ սպանության հոդվածով։ 2012 թվականի հունիսի 29-ին Վահե Ավետյանը, հայ բժիշկ, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բուժծառայողության մայոր, մահացավ կոմայից ուշքի չգալով։ Ավետյանը կոմայի մեջ էր հայտնվել ծեծից հետո, որը տեղի էր ունեցել այս ժամանակ ազգային ժողովի падգամավոր Ռուբեն Հայրապետյանին պատկանող Հարսնակար ռեստորանում դատավորությունը դեռ շարունակվում է։ 2013 թվականի ապրիլի 2-ին Կոտայքի մարզի Ռոշյան գյուղի գյուղապետ Հրաչ Մուրադյանին հրազենային կրակոցով սպանում են գյուղապետարանի դիմաց, նախաքննությունը շարունակվում է։ 2013 թվականի հունիսի 1-ին Ավետիք Բուդաղյանը, Գորիսի քաղաքապետի նախկին թեկնածուն, ով եղբայրն էր Ղարաբաղի զորամասերից մեկի հրամանատար գնդապետ Արտակ Բուդաղյանի, սպանվեց հրազենային կրակոցից Սուրեն Խաչատյանի, այդ ժամանակ մարզպետ Լիսկա կանունով տան բակում Սուրեն Խաչատյանի որդու կողմից։ Իրական միջադեպը կոծկելու փորձեր արվեցին Սուրեն Խաչատյանի կողմից, այժմ դատավորությունը շարունակվում է։ Վահե Ավետյանի, Պողոս Պողոսյանի, Հրաչ Մուրադյանի, Ավետիք Բուդաղյանի մահը յուրաքանչյուրիս մահն է։ Մեղադրյալների շարքերում բացակայում են իսկական հրահանգ տվողներն ու հրահորները։ Մենք պահանջում ենք պատասխանատվության ենթարկել կամայականությունն ու արժան անպատժելիությունը։ Այդժամ սպանողները կգիտակցեն, որ մարդիկ անտեր չեն, կգիտակցեն, որ ժողովրդի օրենքից, դատից, պատժից ոչ մի տեղ չեն փախչի։ Դա կստիպի նրանց 2 անգամ մտածել ձեռք բարձրացնելուց առաջ։ Նրանք իմանան, որ այս մարդկանց թիկունքին կանգնած է մի ամբողջ ազգ աշխարհի բոլոր ծայրերում, այդ թվում Գերմանիայում։ Հայկական վերածնունդ Գերմանիայի մասնաճյուղը իր զորակցությունն է հայտնում չարաբաստիկ հանցագործությունների անմեղ զոհերի ընտանիքներին, հարազատներին եւ ընկերներին։ Եկեք միասին պայքարենք, որ հաստատ հաղթենք։ Ուղղակի եկեք միավորվենք, որպեսզի չզոքացնենք սպանողներին եւ նրանց սատարողներին, մեզ ապրել խանգարողներին։ Հայկական վերածնունդ Գերմանիայի մասնաճյուղ հունիսի 22 2013 թիվ Գերմանիա։ Բարեկամներ, սա մեր գերմանական մասնաճյուղի հայտարարությունն էր, որ ներկայացրեցինք ձեզ, բայց կարծում եմ մենք էլ, դուք էլ, բոլորս էլ կարող ենք շատերը կմիանան այս հայտարարությանը։ Եվ իսկապես այս տարելիցին, որ մոտենում ենք Վահե Ավետյանի, մենք անցյալ տարի շատ բողոքի ցույցեր այստեղ կատարվեցին նաև Լոս Անջելեսում, եւ հիմա մտածում ենք, թե ինչպես պատշաճ կերպով այս տարի պիտի կազմակերպենք։ Մյուս թեման, որ ուզում ենք ձեզ ներկայացնել, անցնենք առաջ, դա մեր շարժման տարբեր մասնաճյուղերի տարբեր անդամների հետ ծանոթությունն է։ Այս անգամ մեր հյուրն է Տորոնտոյի մեր անդամներից մեկը, որ Լոս Անջելեսում էր։ Դա մենք իրեն հետ այստեղ տեսագրեցինք իր հետ հարցազրույց։ Նա Ժիրայր Թութունդյանն է, բավականին հետաքրքիր եւ զարգացած անձնավորություն, շատ հետաքրքիր մտածելակերպով եւ շատ հետաքրքիր պատասխաններով եւ այդ
հարցազրույցը ուզում ենք հիմա ձեզ ներկայացնենք Ժիրայր Թութունջյանի հետ, որը Տորոնտոյի մասնաճյուղի անդամն է։ Խնդրեմ։ Ներկայացնում ենք մեր հերթական հարցազրույցը։ Այս անգամ շատ ուրախ ենք ու մեզ շատ հաճելի է, որ Տորոնտոյից Լոս Անջելես է եկել հայկական վերածննդի Տորոնտոյի մասնաճյուղի անդամ Ժիրայր Թութունջյանը, բարով եք եկել։ Եվ օգտվելով առիթից մենք չէինք կարող այս առիթը վաստորել եւ ուզում ենք իրեն մի քանի հարց տալ։ Եվ պարոն Թութունջյան, խնդրում ենք ներկայացրեք դուք ձեզ, ով եք, մասնագիտությունը, ինչն է նպատակը ձեր Լոս Անջելես գալու։ Ես Կանադա գաբրեմ, Տորոնտո քաղաք գաբրեմ, Արեստիս մագազինի խմբակիր եմ ես վերջերս բանի semi-retirement-րի և վերջին 3-4 տարին է, որ Քեղարդ website-ի անգլիական բաժնի խմբակիրն եմ։ Ամեն շաբաթ մոտ 20,000 unique visitors ունենք, որ բավական impressive է, աշխարհին 4 կողմ է, եւ օրը ավելի հետևորդ ունենք, մեկ մեր կարևոր զորությունը այն է, որ մենք չեզոք ենք, ideology պամուչ ունենք, մեր հետաքրքրությունը Հայաստանն է, բարելավում եւ այլ սպիրտի մեջ քոյության պատմությունը։ Շատ լավ ծանոթ եմ Գեղարդ.com-ին, բարեկամներ, ով չգիտի, խոսքը գնում է Գեղարդ.com-ին, գնացեք ստուգեք այդ կայքը, կարծում եմ ձեզ բոլորի շատ կհետաքրքրի, թե հայերեն, թե անգլերեն մասը, եւ ինչպես ասացինք, պարոն Թութունջյանը անգլերեն մասի խմբագիրն է, այնպես որ եթե այնտեղ հաղորդագրություններ թողեք, վստահաբար ինքը պիտի կարդա եւ դրանով կարող եք կապնվել իրեն հետ։ Բայց դա միակ գործը չէ, որ անում է պարոն Թութունջյանը, նա նաեւ հայկական վերածննդի Տորոնտոյի մասնաճյուղի անդամ է եւ մասնակցել է այդ մասնաճյուղի կազմավորմանը։ Այդ կապակցությամբ ուզում եմ հարցնեմ, ինչու ստեղծվեց հայկական վերածնունդը Տորոնտոյում, ինչ նպատակներով, ինչն էր դրդել, որ ստեղծվեց այդ կազմակերպությունը։ Բաժարը բարձ է, հիմնվեցավ, որպեսզի օգնենք, որ Հայաստանը լա rule of law անգլերեն գցեն, օրենքի երկիր, դեմոկրատ երկիրը լա, և գաբակցության մտանք հայ ինժեներուն հետ, NGO, civil society group-ներու հետ, որ Հայաստանի մեջ եկան, տարբեր, անոնցը մեկը լա Սարդարաբադը անշուշտ, նախորդրան անշուշտ, մեր նպատակն է այսոնց զորավիկ կանգնել սպիրտի մեջ։ Զորավիկ կանգնել հետևյալ ցեղով, առաջինը նյութական օժանդակել իրենց, որովհետև այս գործերը Հայաստանի մեջ է, որ մեկ գործվեց ձախսում են։ Երկրորդ իրենց զորավիկ կանգնել հոգեգան օրեն, որ սկան, որ սպիրտի մեջ իրենք հարեգամներ ունին։ Երրորդ, որպես սպիրտի մեջ դարաձենք այս կաղապարները, որ Հայաստան այսպես չի գնար շարունակել, Հայաստանի կայտումը գտեսնանք, այսպես շարունակվի, Հայաստանի կայտում գնշնակը մեր ասկին կայտումը, մեր նպատակն է, սպիրտի մեջ դարաձել այս հարցը, հիմա առաջին տանը, որ գուզենք հնել, բնականաբար, մեր անդամները թիվը բարձրացնել, ավելի նյութական օրեն օգնել մեր եղբայրներուն քույրերուն Հայաստանի, որոնք այս ջիքը գնեն գոր, ինքնին գծող են գոր, վտանգի դար կտնեն գոր, որ գիտենք, որ գահալացվին այսպեսի գործունողները, ոչ միայն քաղաքական, այլ նաև environmental organization-ները, խումբերույալ, որոնք այդ անդարը գարդի իշի, բնապահպանական ճակատի մասին այո, եւ ջրվեժը գար, հանքի պատմություններով, անշուշտ մեր ներկայությունը եւ գործունեությունը, երբ որ ավելի զորանանք, ավելի Հայաստանի կառավարությունը նկատի դառնի, որ մեր այս բայկարոնները Հայաստանի մեջ որբ չեն, իրենք ունին իրենց եղբայրները, քույրերը սպիրտի մեջ, որ իրենց գոքնեն գոր եւ պրոմոտ կնեն գոր իրենց գործունեությունը։ Վերջում ենք մեր երազն է, որ Հայաստանը այս վիճակը փոխվի, խուլիգանները դուրս նետվին, դեմոկրասիա լա, rule of law լա, Հայաստանը ապահովի, մենք առանցին անշուշտ չենք կնարնել,
բայց մեր գարելի ինչա։ Անորոշ հիմնեցինք այս Armenian Renaissance-ը, որ գոյություն ունի Թորոնտոյի մեջ, Ֆրանսիայի մեջ, Գերմանիա, Լիբանան եւ նաեւ հոս, հուսամ ավելի ջուրեր գունենանք, ավելի թիվ գունենանք, ավելի ուժ գունենանք։ Շատ ուրախ եմ լսելու համար ձեր բացատրությունները եւ ես գիտեմ, որ դուք վերջի 6 ամսվա ընթացքում 2 անգամ եք եղել Հայաստանում։ Այո։ Կարծում եմ հարցնում եմ ինչ տպավորություններով վերադարձաք եւ մանավանդ այդ տպավորությունների հիման վրա ինչպես եք կարծում, որ Սփյուռքը պիտի դասավորի իր աշխատանքը, որ ավելի արդյունավետ լինենք։ Հայաստանի վիճակը գրեթե բոլորս գիտենք։ Ցավալի վիճակ է, ողբերգություն է Հայաստանի ժողովրդին համար եւ հայացքին համար։ Աղքատությունը, immigration, խարտախություն, էլեկշններու, ֆրոդը, absence of rule of law, օլիգարխներ, ասում են բոլորս գիտենք։ Ես օկտեմբերին կացի, ես ցանոթներ ունիմ ոնդերը, թե ընդրություն չեր եղած, հարցուցի կանին, սիգոր մեկ գուսակցության պիտի ծերծայնը դակ, մենք չիլի մասնակցենք, որովհետև սին բարավ է մասնակցելա, ինչ սանադանքն է, խարտախությունով հիմա կառավարությունը նորեն պիտի հաղթեսո ինչու մասնակցենք։ Այսպես ժողովուրդը հուսահատ եւ disillusioned կսեն հայերեն ճշմարտաբար չեմ գիտեր գցկեն գոր երգերը առանց ուզելու որը որ հարցուցին այս մեր հայրենիքն է մեր դունն է մեր հողն է մենք խոսենք սպիրկեն ավելի այս մեր դունն է հայրենիքը լալեն զատ գցկեն գոր որը բարտավորենք ցկելու ջարչիկ չենք նկատել այս ծով եւ ալ միան թե անօրենությունը չէ աղքատություն unemployment-ը որ կառավարությունը ինչ որ գսե թիվեր անկորության սուտ թիվեր են ինչպես որ election-ը սուտ election է as կառավարական թիվերն են սուտ թիվեր են աչքով դիտեսնաս երասատ անկորությունը ամը ճիշարունակ գիտեք այստեղ ես մի հատ հարց եմ ուզում ձեզ տալ որը շատ անգամ վերջի մի քանի ամսվա ընթացքում ես շատերին եմ տվել սփյուռքը հայերին մասին է խոսքը հետևյալն է բոլոր սփյուռքահայեր ասում են որ Սփյուռքը չպիտի խառնվի Հայաստանի ներքին գործերին փաստորեն իրենք ասում են միայն պետք է փաստորեն միայն դրամ են կողարկում եւ գիտեք բայց երբ որ ասում են գործը հասնում է ներքին պետական կառավարման համակարգային հարցերին բոլորը ասում են Սփյուռքի գործը չի մենք մեր շարժումը մանավանդ Լոս Անջելեսի մասնաճյուղը որ ես անդամ եմ ամբողջ օրը հենց հակառակն ենք պնդում որ Սփյուռքը պարտավոր է այսօրվանից խառնվել համակարգային փոփոխություններ եւ խորքային փոփոխություններ կազմակերպել Հայաստանում ես ձեր կարծիքն եմ ուզում Տորոնտոյի մասնաճյուղը նույնպես է մտածում մենք Սփյուռքը պիտի մասնակցի խորքային փոփոխություններ անելու գործընթացին Հայաստանում երկու բաժակ կա երկու իրավունք են առաջին մեր հայրենիքն է եւ մենք հայրենիքը ցկեցինք չցկեցինք մենք բոլորս genocide-ի թորներն ենք այս կողմերը եկանք ոչ փապակելով այլ բարականները մեզի հայրենիքը թե մեր հայրենիքն է բայց անգեզատ կառավարությունը զատ ամեն մի տեսակ ասում Հայաստանի ժողովուրդը մեր եղբայրները մեր քույրերն են իրենց չարչարանքը իրենց թշվառությունը իրենց քաշածները մեզի գաստե մեզի գտնա մենք չենք կրնալ լուր գենալ եւ բամը չնել սելով որ մեզի չի խառնվիր մենք վդակ չենք թող ինչ որնեն թողնեն այդ մեր ժողովրդի մեր եղբայրները այդ դիգա չլար մենք այդպես խորիկ հայ չենք որ այսօք մեր եղբայրներն են մեր քույրերը որոնք als Թաժան ժամանակներ գաբրին գոր Հայաստանում Պարոն Տիջինջյան, շատ շնորհակալ եմ, որ այս հարցազրույցը մեզ տվեցիք, շատ ուրախ եմ, որ տեսնվեցինք, մենք իրար հետ կապի մեջ էինք Skype-ով կամ email-ով բանով, հիմա շատ ուրախ եմ, որ անձամբ ծանոթացանք եւ կարծում եմ, որ մեր վերջի հաղորդումը չի, վերջի հանդիպումը չի, մանավանդ մենք սկսել ենք հայկական վերածնունդը սկսել է իր համաշխարհային համագումարները անցկացնել ամիսը մեկ, որտեղ համարյա բոլոր անդամներն են Skype-ով եւ կարծում եմ դա պիտի զարգացնենք եւ մենք իրար հետ
արդեն իրար հետ ավելի շատ լավ գործ կանենք, քան թե բոլորը մասնաճյուղները առանձին եւ այնպես որ շնորհակալություն ձեզ, բարով եկեք։ Հրավ։ Բարեկամներ, այս հարցազրույցով դուք ծանոթացաք ևս մեր անդամներից մեկին եւ ես մեկ մասնաճյուղ ներկայացնող, դա Տորոնտոյի մասնաճյուղն է։ Ինչպես տեսնում եք, տարբեր երկրներում եւ տարբեր գաղափարախոսության նույն գաղափարության շուրջ հավաքված, բայց տարբեր կենսագրություն ունեցող մարդիկ են հավաքվում, բոլորը հասկանում են, որ Հայաստանը վտանգված է։ Ինչպես նաև բոլորը հասկանում են, որ Հայաստանը բոլորիս հայրենիքն է, բոլոր հայերի հայրենիքն է։ Այդ կարգախոսի իմաստը հասկանում են, որտեղ այդ կարգախոսը արդեն մի քանի տարի է ինչ շրջանառվում է, բայց նա չի իմաստավորվում։ Հենց մեր շարժումը փորձում է այդ կարգախոսը իմաստավորել եւ կարծում եմ մենք ճիշտ ձևն ենք գտել։ Տեսնում եք, մենք նույնիսկ մեր շարժման մեջ ունենք տարբեր քաղաքացիություն ունեցող, տարբեր երկրներում ծնված, տարբեր մասնագիտություններ, տարբեր տարիքներ, սկսված ուսանողներից մինչև թոշակառուներ, ունենք գրողներ, հրապարակախոսներ, ինժեներներ, բիզնեսմեններ, մարդիկ միանում են հենց այդ կարգախոսը իմաստավորելու համար։ Հայաստանը բոլոր հայերի հայրենիքն է։ Ինչով դուք կարող եք այդ կարգախոսը լրացնել, բարեկամներ, դուք ձեր մասը պիտի ունենաք, անվերջ չեք կարողանալու դուք այս շարժմանը անմասն մնալ, ինչ որ պետք է ինքնակազմակերպեք, պետք է մտածեք եւ ձեր աջակցությունը ներկայացնեք մեզ, թեկուզ ձեր մտավոր կարողություններով, թեկուզ ֆինանսական, ինչպես տեսնում եք, արդեն շատ անգամ ենք ասել, որ մենք ինքնաֆինանսավորվող շարժում ենք, մեր աջակիցները եւ մեր մասնակիցները անդամներն են ֆինանսավորում, դրա վառ ապացույցը հենց այս հաղորդումն է, որը եթեր է արձակվում առանց գովազդների։ Այնպես որ բարեկամներ, այս հարցը բավականին դժվար հարց է Սփյուռքում վերադասավորելու, վերաձևակերպելու Սփյուռքը։ Մեր շարժումը նախադեպը չունեցող շարժում է, մինչև այս մեր Սփյուռքը նման հարցերի հետ չի առնչվել եւ դրա համար ընկալման նույնիսկ հարցեր կան, շատերը շատ հեշտ են ընկալում, որ Սփյուռքը պետք է մասնակցի Հայաստանում գործող բոլոր առաջ գնացող եւ Հայաստանում խորքային փոփոխություններ իրականացնելուն ունակ շարժումներին սատարելու հարցը բոլորի համար չասեմ, շատերի համար շատ պարզ է, բայց շատերը մնում են հին մտածողությամբ, որ Սփյուռքը չի կարող նման գործողություն անել, եւ այս կարծրատիպը մենք բավականին դժվարությամբ ենք կոտրում, բայց պիտի կոտրենք, բարեկամներ, իրավիճակը փոխված է, Սփյուռքը իր ճիշտ եւ շատ կազմակերպված գործունեությունը պետք է ունենա, բացի բարեգործությունից, բացի զբոսաշրջիկությունից, նա պետք է նաև ազդի այդ բոլոր խորքային փոփոխությունների վրա, որ համոզված լինենք, որ ամեն ինչ Հայաստանը դառնում է այն Հայաստանը, որը մենք կցանկանայինք ունենալ։ Մտածեք դրա մասին, մեր հեռախոսը էկրանի վրա է, էլեկտրոնային հասցեն էկրանի վրա է, միշտ կարող եք մեզ հետ կապնվել եւ ձեր կարծիքները հայտնել, նույնիսկ նկատողություններ անել, մենք խնդրեմ չունենք դրա հետ, շատ ուշադիր կլսենք նաեւ նկատողություններին։ Հիմա բարեկամներ անցնենք մեր հաղորդման երկրորդ մասին։ Այս մասում ձեզ ցուցադրելու ենք Արցախի արտաքին գործերի նախարար Կարեն Միրզոյանի հարցազրույցը, որն տվել է France 24 հեռուստակայանին անգլերեն լեզվով։ Հարցազրույցը կարծեմ հունիսի 12-ին է տեղի ունեցել, մոտավորապես 12 օր առաջ։ Այս հարցազրույցը շատերին է զայրացրել եւ մենք ուզում ենք ներկայացնել պատճառները, ինչու է այսպիսի խոսակցություններ այս հարցազրույցից հետո։ Երբ որ դիտեք այս հարցազրույցը, մենք ամբողջովին ենք ցույց տալու ենք ամբողջովին առանց փոփոխությունների, այն ինչպես նա տեղադրված է France 24 հեռուստակայանի կայքեջի վրա,
Երբ որ նայեք այս հարցազրույցը ուշադրություն դարձեք երկու հանգամանքի։ Առաջինը, թե ինչպես է պարոն Միրզոյանը արտահայտվում ազատագրված տարածքների մասին։ Ես կրկնում եմ, առաջինը, թե ինչպես է պարոն Միրզոյանը արտահայտվում ազատագրված տարածքների մասին։ Երկրորդը, ինչպես է պարոն Միրզոյանը հարցազրույցի վերջում պատասխանում Ադրբեջանի կազմ վերադառնալու հեռանկարին։ Նորից, ինչպես է պարոն Միրզոյանը հարցազրույցի վերջում պատասխանում Ադրբեջանի կազմ վերադառնալու հեռանկարին։ Սա շատ կարևոր երկու հարց։ Այնտեղ մի քիչ ավել հարցեր կան, բոլորը պաշտաշ կերպով պատասխանվում են, բայց այս երկու հարցը խնդրում եմ ուշադրություն դասեք։ Եվ եկեք հիմա դիտենք այս հարցազրույցը, որը մոտավորապես 12-13 րոպե է։ Խնդրեմ։ Hello, welcome to the interview on France 24. Well, it's an obscure war in a region you may know little or perhaps nothing about, and yet the unresolved dispute between Azerbaijan and ethnic Armenian secessionists who live in a landlocked enclave called Nagorno-Karabakh in the southern Caucasus could be the perfect tinderbox for a wider regional blow-up. More than 20 years after the collapse of the USSR sparked a bloody war in the region, many people outside Nagorno-Karabakh refer to this as a frozen conflict. Yet there is a ceasefire, a very fragile one. Dozens of deaths and injuries continue every year. And you also have hundreds of thousands of people displaced from the original war. So it does threaten to still boil over. And if it does, some fear, that could draw in some regional heavyweights into the fray, such as Russia, such as Iran, such as Turkey, with unpredictable consequences. My guest today is a man who's caught in the middle of trying to find a solution to this conflict. Karen Mirzoyan, thank you very much for being here. You are the foreign policy chief for Nagorno-Karabakh. You're here in Europe, you were just in Brussels, and you are trying to basically keep this issue on the radar, on the attention for European officials. But I want to start with the real basics for our viewers who know little about it. When this war was fought originally, back in the early 90s, 91 to 94, it was really a movement to originally join Armenia, your close ally. Since it has developed into more a movement for an independent, a sovereign state, today you're recognized by any member of the United Nations. Why is that? First of all, thank you for this opportunity to be here. Yes, our movement started just 25 years ago in 1988 as a movement, as an expression of will of people of Nagorno-Karabakh to join to the motherland Armenia, because in Nagorno-Karabakh in Armenia live the same ethnic Armenians, and it was very logical for us to be together. But meantime, it was also a movement for social rights, for human rights, movement for right to live securely, right for live freely. During the war, which followed our movement, during the other events, we took decision to become independent, seeing this form of independence, seeing this form of statehood as a more secure way to live in this region. But no, and when this decision was taken, clearly a lot of people within the movement knew that Azerbaijan, because you are located within Azerbaijan, you're on Azerbaijani territory, clearly you knew that Azerbaijan was going to object to this pretty fiercely. Yes, yes, everybody knows that Azerbaijan will object this, but reaction of Azerbaijan was really exaggerated in response to the peaceful demonstration, because the movement started as a peaceful demonstration of young people, of students, of workers. Response for this demonstration was the massacres in Armenian habitat cities of Azerbaijan, in Nagorno-Karabakh, in Sumgait, Baku, Kirovad. Response of this was the full-scale aggression against Nagorno-Karabakh. Let me just jump in here, though. Critics would say that Nagorno-Karabakh, the Karabakh during this war, didn't just take its own territory. It created a buffer zone. It took other territory and drove Azerbaijanis out of this buffer zone. These people remain displaced today, and this buffer zone today is still
a zone in which we have dozens of deaths and injuries every year. This is not a frozen conflict. Look, these territories were taken by Army of Defense of Karabakh. They were liberated by army not in order just to take any territories. The aim of it was to liberate these territories in order to create a buffer zone, just to provide the people of Nagorno-Karabakh with possibility to live secure. Who lives in that buffer zone today? Today, buffer zone, of course, is not habited as previous. There's no one there. But some refugee families, it's coming to this zone because these people, they have no place to go. Look, it's a very strange situation. Today, everybody is speaking about the refugees from Armenia, Azeri refugees. But nobody is going to speak about the refugees from Baku, from many other places in Azerbaijan, from people who live some parts of Karabakh because of war. But these people have no place to go. These people have no international support. But let me ask you this. I understand what you were saying, and that you consider Nagorno-Karabakh to be a sovereign state, and it's almost all ethnic Armenian. Is it a possibility for Azerbaijanis to come back? Are there any efforts to create conditions to allow them to live in harmony with Armenians on this territory? Look, everybody understands that later or sooner we will come to any common conclusion. And but how do you do that given the current impasse? And two independent states, Nagorno-Karabakh and Azerbaijan, will coexist freely and in peaceful way, just near to each other. But the peace process, I'm sorry, but my question is the peace process right now. There is a peace process that is called the Minsk Group. It's led by the OCDE. It has been at a stalemate. It seems that both sides are very much dug in their positions and they're not willing to move beyond. Look, we have a very interesting situation. The peace process, so-called Minsk process, which is going under umbrella of Minsk Group co-chairmanship, this trilateral chairmanship, Russia, United States, France. This process started as an attempt to bring together three sides of conflict. The main side of this conflict are Nagorno-Karabakh and Azerbaijan. Because the those are the two protagonists, as they say, yes. And later, Armenia was involved. Unfortunately, from the end of 19th, situation is changed. And Nagorno-Karabakh was taken out from the negotiation process. We still continue to keep our place. Okay. But we are not the active member of negotiation process. We are not on the negotiation table. That's our opinion. That's why we have now the situation which is very near to stalemate, to the deadlock. So you say unless you're there, you're not going to solve this, unless you're sitting at that table, you won't find a solution to this conflict. If we will be on table, we are ready to work for finding final solution. I mentioned in the beginning the region in which Nagorno-Karabakh happens to be located. You are surrounded. There's Russia, Turkey, Iran, Armenia. This is a very volatile region, and it seems if there were to be a wider war, everyone has their own allies. Russia seems to support Armenia. Turkey and Azerbaijan are allies. It's unclear who Iran might support. Are you worried about that? We believe that war is not the solution for this conflict, and war will be catastrophe for everybody, for small countries and big countries. War, of course, will be also catastrophe for us because it will ruin our plans to build secure, prosperous statehood. Because you can't do that right now. There's basically zero economic development right now in the region. This has created No. During the last year, we have some steps developing our economy. Just macroeconomic indicator shows that during the last 2 or 3 years, we have a growth of economy for 9–10%. It's not bad. It's not 9 to 10% growth in the past few years. There's no, dumb question, but there's no oil in Nagorno-Karabakh, right? The oil is in Azerbaijan. There is no oil, but we have mining industry, we have energy producing, we have agriculture. We are trying to develop new fields of economics, namely tourism, IT technologies. Okay. Some people would say a long way to go. Is there a fear, as the foreign policy chief of Nagorno-Karabakh, do you sometimes look at the situation and say, it's a little bit like the old great game? For the US, say, looking at this region, maybe their natural ally is going to be Azerbaijan. There's the Caspian Sea, there's oil, they're going to side with Azerbaijan. Do you sometimes say it's a losing battle?
Look, we are trying to keep good relation with all the countries. We have very good relation with Russia, which is very natural for us, because with Russia we are connected with a long history tradition. Russia are widely presented in the region. We have very good relation in France. My presence here now in France is an indicator of this, and we are trying to keep very good relation with the United States. Our goal is not to bring countries in confrontation. Our goal is to work these countries to find common way out from this situation. There's a new generation right now growing up in Nagorno-Karabakh. Some of them have only known this conflict their entire lives. What can you say to them? Do you see the prospect of any peace anytime soon? I hope, I believe. That's why we are working for it. You told very correctly, we have a new generation. Today, the borders of Nagorno-Karabakh are keeping by the soldiers which never sold Azeri in the regular life. So Azeri is only on other side of border. Our goal is to bring peace to these people. Our goal is to find ways how they can coexist. And you would not ever see the prospect, I have to ask this question, of perhaps being a part of Azerbaijan ever again? Look, there are some prospects, there are some hopes, but I'm not going to make propaganda, but I believe that first of all Azerbaijan have to change his stance, his position. The president of Azerbaijan. Azerbaijan is the country which is cultivating the culture of xenophobia and hatred towards everything Armenian. Today in Azerbaijan, to speak any positive thing about Armenians is prohibited strictly. Azerbaijan is a country which should make as a national hero one axe murderer. We can open up an entire box here. We call it a Pandora's box and go, and that's probably an issue for another day, another interview, and I would suspect that your Azerbaijani counterpart would like to respond to those comments. But okay. Listen, I'm going to have to leave it here. Thank you very much. It's a very complicated region. I think you've helped give us a better understanding. Karin Mirzayan, you're the foreign policy chief for Nagorno-Karabakh, a region which is still in an unresolved dispute with Azerbaijan, peace has been elusive. Will they find a solution? We'll have to just stand by and stay tuned. Thanks for watching the interview here on France 24. Բարեկամներ, մենք դες ցուցադրեցինք Կարեն Միրզոյանի, Արցախի արտաքին գործերի նախարար Ֆրանս 24 հերոսակայանին տված իր հարցազրույցը լրիվ առանց որևէ փոփոխությունների։ Նա անգլերեն լեզվով էր ու մենք հատուկ լեզուն էլ չփոխեցինք, հույս ունենք որ շատերը դուք անգլիախոս եք եւ կիմանաք եւ եթե որոշ թերություններ կա ձեր անգլերենի մեջ, ես պարզապես երկու բառով ներկայացնեմ այդ երկու հարցը, որ ես ուշադրություն դարձեցի ձեզ։ Մեկ հարցը ազատագրված տարածքների մասին է, որը պարոն Միրզոյանը անվանում է որպես բուֆերային տարածքներ, եւ երկրորդը ամենավերջում որ հարց է տալիս լրագրողը, թե հնարավորություններ կամ տեսնում եք դուք հնարավորություն ապագայում կամ ինչ որ մի ձև հետ վերադառնաք Ադրբեջանին, պարոն նախարարը պատասխանում է, այո, այդպիսի հույս, մի փոքրիկ հույս կա, բայց Ադրբեջանի պետությունը, իշխանությունը դեմոկրատական չեն, դրա համար մենք այդ հարցը չենք կարող հիմա քննարկել։ Մոտավորապես եմ թարգմանում, հույս ունեմ դուք անգլերենով ճիշտ բառերով լսեցիք։ Թողնեմ ձեզ մի քանի րոպե ձեր մտքերը հավաքեք ինչ այս ամենի մասին, որովհետև սա աննախադեպ հարցազրույց էր։ Ես ինքս այս հարցազրույցը լսելուց հետո սկսեցի փնտրել պաշտոնական տեղեկատվություն այս հարցազրույցի շուրջ, այս տեսակետների շուրջ, որը պետական պաշտոնյան Ֆրանսիայում հեռուստատեսության առջև արտասանել է։ Պաշտոնական ոչ մի բան չգտա, բացի մի թեթև ասելուց, որ ինչ որ անգլերենի խնդիրներ են եղել, այդ է պատճառը։ Եվ վերջ։ Փորձեցի գտնել պաշտոնական հայտարարություններ մեր բոլոր կուսակցությունների, քաղաքական դեմքերի եւ այլն կողմից, կամ ես չգտա,
կամ իրանք չկային այդպիսի հայտարարություններ, միակ հայտարարությունը, որ գտա ես, դա նախախորհրդարանի հայտարարությունն է, որը իրենց կայքեջում դրված է, եւ ուրիշ ոչինչ ես չգտա, միգուցե կան, բայց ես չկարողացա գտնել եւ բավականին ժամանակ եմ տրամադրել այդ գտնելուն։ Եվ այստեղ հարց է ծագում, թե ինչպես վերաբերվել սրան։ Ես ձեզ մեկ ուրիշ օրինակ եմ ուզում բերել, նախախորհրդանի անդամ Տիգրան Խզմալյանը իր կարծիքն է հայտնել, դրանից եկեք իր կարծիքը լսենք մի քանի րոպե, դրանից հետո մենք կվերադառնանք մեր կարծիքը կհայտնենք այս ամենի մասին։ Հիմա Տիգրան Խզմալյանի կարծիքը այս հարցազրույցի շուրջ, խնդրեմ։ Իմ հյուրն է նախախորհրդարանի անդամ կինոռեժիսոր Տիգրան Խզմալյանը, պարոն Խզմալյան, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Դուք հայտարարություն եք տարածել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտգործ նախարարի հայտարարության վերաբերյալ։ Դավիթ Բաբայանը, խոսնակը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի, հայտարարում է, որ այստեղ թյուրիմացություն է եղել։ Հավատում եք, որ դա թյուրիմացության արդյունք է։ Եթե դա թյուրիմացությունը, ուրեմն մեր ընտրությունը շատ տարօրինակ է, դավաճանության եւ հիմարության միջև այդ ընտրությունը շատ տխուր է։ Ընդ որում դիվանագիտության մեջ հիմարությունը կամ թյուրիմացությունը երբեմն հավասարազոր են, երբեմն ավելի ծանր են, քան դավաճանությունը։ Ես կարծում եմ իրականում, որ սա թյուրիմացություն չէ, որովհետեւ ես մի քանի անգամ լսել էի բնագիրը անգլերեն տարբերակը եւ դա ազատ կարող է դիտել ցանկացած մեկով, շատ է քիչ հասկանում անգլերեն, արտգործնախարարը շատ լավ է հասկացել դա, բացի այդ հանգամանքից ամենասկզբում կարծեմ հարցազրույցի նա անվանել է ազատագրված տարածքները բուֆերային զոնա, ինչը էլ ավելի է ծանրացնում իրավիճակը, այսինքն սա իհարկե քաղաքականություն է, բայց ես բոլորովին միտված չեմ արտգործնախարարին մեղադրել, որովհետև դա նույնն է։ Ձեր կարծիքով դա Ղարաբաղի պաշտոնական դիրքորոշումն է նա ներկայացրել այդտեղ։ Ես կարծում եմ Ղարաբաղը ցավոք պաշտոնական դիրքորոշում չունի, Ղարաբաղը իրականում եկեք մենք գոնե մենք մեզ չխաբենք, Հայաստանի մարզ է եւ դա Երևանի պաշտոնական տեսակետն է, իսկ մեղադրել միայն Միրզոյանին դա նույնն է, ինչ Ցյուրիխյան Չարաբաստիկ ֆուտբոլային դիվանագիտության համար մեղադրում էին Էդուարդ Նալբանդյանին։ Կարելի է ասել, որ այստեղ պետք է հերքեր ոչ թե Դավիթ Բաբայանը, այլ այս դեպքում Էդուարդ Նալբանդյանը։ Ոչ։ Էդուարդ Նալբանդյանը եւ ընդհանրապես եթե մեր մարզն է։ Ըստ Սահմանադրության, ըստ օրենքի, արտաքին քաղաքականությունը միայն մի առաջին դեպքը։ Այո, այդպես որ բոլոր հարցերը եւ քննադատությունները պետք է ուղղել այդ մարդուն։ Եթե հերքումը լիներ Սերժ Սարգսյանի գրասենյակից ձեզ կբավարարեր։ Ինձ որևէ բան ինձ պետք չէ բավարարել։ Ես կարծում եմ, որ սա շատ ծանր հարված է եւ եթե մենք դավաճանություն բառ ենք օգտագործում, իսկ մենք շարունակում ենք պնդել, նախ եւ առաջ հասկանանք ում են դավաճանում։ Դավաճանում են եւ մեր զոհված ընկերներին եւ այն մարդկանց, ովքեր տարիներ շարունակ զրկանքներով ապրում են այդ ազատագրված տարածքներում եւ Արցախում եւ ասել, որ Արցախը կարող է մտնել Ադրբեջանի կազմ եւ դրա համար կան հեռանկարներ կամ հույսեր, ինչպես ասաց պարոն Միրզոյանը, նշանակում է 100,000 հայի դավաճանել։ Դա առնվազն Արցախում, իսկ մեծ հաշվով այն 10 միլիոնը, որը 20 տարի ապրում է այդ գաղափարով, իմ կարծիքով երբեք չեն ների նման թյուրիմացություն։ Եթե նույնիսկ սա թյուրիմացություն է, ինչը պետք է լիներ արտգործնախարարի քայլը։ Բանակում նման դեպքերում սպան գիտի ինչ պետք է անել, դիվանագետը իմ կարծիքով նույնպես շատ լավ հասկանում է, որ նման դեպքերում ինչ էլ սա լինի, վրիպում, թե իրականում մենք գործ ունենք շատ ավելի բարդ իրավիճակի։ Մենք ունենք երկու քաղաքականություն եւ երկու դիվանագիտություն, մեկը ներքին շուկայի համար, որտեղ կուրծք են ծեծում եւ ասում են, որ այլևս երբեք եւ այո, իսկ առաջ էլ չէին ասում, գոնե շնորհակալություն, որ ընտրություններից առաջ գոնե լայաղարեցին դա ասելու։ Իսկ դրսի համար շարունակ մենք չենք հաճախ չենք լսում, չգիտենք ինչ է ասում։ Այս անգամ իմացանք ինչ են իրականում ասում դրսում։ Այս իրավիճակը չի շշեցնում, երբ ժամանակին նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը օկուպացված տարածքներ արտահայտությունը թույլ տվեց։ Անշուշտ սա միայն նշանակում է, որ սա ոչ պարոն Միրզոյանի, ոչ էլ Սերժ Սարգսյանի գյուտն է։ Սա հստակ քաղաքականություն է, որը 20 տարի շարունակ վարվում է։ Եվ մենք Հայաստանի քաղաքացիները, հասարակությունը ոչ մի բան չենք մոռացել եւ ոչ մի բան չենք ների։ Ձեզ համար Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծումը ո՞րն է։ Լեռնային Ղարաբաղի հարցի լուծումը տրված է մայիսի 12-ին 1994 թվականին։ Դա վերջնական լուծում չէ,
դա բոլորին պարզ է նաև Ադրբեջանին, պարզ է եւ ղարաբաղցիներին, արցախցիներին, պարզ է բոլորիս։ Շնորհակալություն պարոն Խզմալյան, մեր հարցերին պատասխանելու համար։ Իմ հյուրն էր նախախորհրդարանի ներկայացուցիչ Տիգրան Խզմալյանը, իսկ մենք շարունակում ենք թողարկումը։ Բարեկամներ, մի փոքրիկ քննարկում ենք ուզում ենք նաև կազմակերպենք այստեղ ստուդիայում եւ ինձ է միացել մեր շարժման անդամներից մեկը Նորիկ Մարկոսյանը։ Հաղորդման սկզբում ես նշեցի, որ հայցազրույց ենք ունեցել իրատես.am կայքի հետ եւ թերթի հետ եւ հենց Նորիկ Մարկոսյանն էր, որ հարցազրույցը արել էր այդ լրագրողի հետ։ Իսկ հիմա վերադառնանք այս պարոն Միրզոյանին։ Ինչ կարծիք ունես Նորիկ, ինչպես լսեցիր այս հարցազրույցը, ինչ տեսար ճիշտ սխալ կամ քո կարծիքը ինչպիսին է։ Ճիշտ սխալի մասին ինչ ասեմ, շատ ճիշտ բան չտեսա, բայց սխալը մի բան կարող եմ ասեմ, որ դժբախտաբար պարոն Միրզոյանը մոռացել է, որ պատմականորեն Արցախը եղել է եւ լինելու է հայկական հողամաս։ Չգիտեմ տեղյակ եք թե չէ, բայց պատերազմից հետո հայկական գիտնականները ճարեցին հին Տիգրանակերտը, արևելյան Տիգրանակերտը Արցախյան տարածքներում եւ դա էլ փաստ չէր պարոն Միրզոյանի համար, որ նա ազատագրված սահմանները բուֆերային զոն չանվաներ։ Դժբախտաբար ես կարծում եմ, որովհետեւ մի պետական գործիչ մի քիչ հայոց պատմություն իմանալով ավելի լավ կպատասխաներ, մինչև պարոն Միրզոյանը։ Եվ վերջի հարցին, որ նա պատասխանեց, հույս կա, որ օրերից մի օր ազատագրված հողերը վերադառնան Ադրբեջանի կազմում, նա ասեց, այո, եթե Ադրբեջանը դեմոկրատիկ պետություն լինի։ Այսինքն, պարոն Միրզոյան, ես հարցնում եմ ձեզանից, մենք այդքան արյուն թափեցինք, մեր ազգի լավագույն տղաներին զոհեցինք, որ դուք այսօր համաձայնվեք, որ այդ հողերը վերադառնան Ադրբեջանին։ Այո, ցավալի է Նորիկ ջան լսել դրա մասին։ Հիմա մի քիչ անցնենք առաջ, ես նույնիսկ որ ասեցի իմ ներածական խոսքում փնտրել եմ պաշտոնական արձագանքներ, եթե սխալ է տեղի ունեցել, պետք է պաշտոնապես հերքվեր կամ ինչ-որ քայլեր պետք է անեին, եթե ամեն ինչ ճիշտ է արվել, ուրեմն մեր մտավախությունները տեղին են։ Բարեկամներ, ես այդ փնտրումներից մեջ գտա մի նոր հարցազրույց, որը ամսի 20-ին 8 օր հետո, այդ հարցազրույցից 8 օր հետո Կարեն Միրզոյանը տվել է Մեդիամաքսին։ Եվ այդպես այդտեղ ճիշտ այդպես հարց է տալիս, հարց. Ադրբեջանը մշտապես բարձրացնում է այսպես կոչված օկուպացված տարածքների հարցը։ Ինչպես եք տեսնում այս հարցի լուծումը։ Եթե խոսքը գնում է պատասխան, եթե խոսքը գնում է Արցախին պարտադրված պատերազմի արդյունքում ազատագրված տարածքների մասին, ապա դրանք Լեռնային Ղարաբաղի անբաժանելի մասն են կազմում, եւ տվյալ փաստն ամրագրված է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրության մեջ։ Պետք չէ մոռանալ նաեւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության այն տարածքների մասին, որոնք մարտական գործունեության ընթացքում բռնազատվել են Ադրբեջանի կողմից եւ մինչեւ օրս գտնվում են ադրբեջանական կողմի վերահսկողության տակ։ Խնդիրը պետք է դիտարկել հաշվի առնելով վերոհիշյալը, ինչպես նաեւ պատմական արդարության վերականգնման եւ Ղարաբաղի ժողովրդի անվտանգության համակողմանի ապահովման համատեքստում։ Ուրեմն սա ամսի 20-ին 8 օր հետո Մեդիամաքսին։ Մեդիամաքսը հայկական կայք է, բարեկամներ, եւ եթե ես ուրիշ ոչ մի տեղ չգտա, ոչ մի պաշտոնական բան, սա ամենապաշտոնականն է եւ հենց պարոն Միրզոյանի կողմից նշվում է, բայց մեզ հիշեցնում են, որ սահմանադրությունում այդպիսի բաներ կա Հայաստանի ներս, իմաստը չեմ հասկանում։ Եթե կարծում են, որ Ֆրանս 24-ի անգլիախոս դիտողները պիտի գան Մեդիամաքսում կարդան, տեսնեն, հայերեն այսպես է հնչում, հասկացանք, հիմա սխալվել է մարդը, իհարկե, հիմա ամեն ինչը պարզ դարձավ,
ես չեմ հասկանում ինչ միամիտ մարդկանց հետ գործ ունենք։ Բարեկամներ, կարծում եմ միակ լուծումը սրա չեզոքացնելու համար այս մեծ սխալը, որ տեղի ունեցավ, դա ոչ թե հրաժարականն է նախարարի, այլ պաշտոնանկ անելը։ Նախագահը անմիջապես պետք է պաշտոնանկ անի, պայմանագրի մեջ հստակ նշելով պատճառները։ Այդ պաշտոնանկության լրատվական հաղորդագրությունը պիտի գնա ամբողջ աշխարհով մեկ։ Մեդիամաքսին այսպես ասելով, մենք ինքներս մեզ համանալիություն պատմելով, մեզ հետաքրքիր չի դա հարցը չի լուծում։ Մենք ունենք պրոբլեմ, որը պիտի լուծվի, այդ պրոբլեմը ստեղծել է արտաքին գործերի նախարարը, նա անմիջապես պետք է պաշտոնանկ լինի եւ իր պաշտոնանկության այդ պատճառները բոլորին պետք է իրազեկվեն։ Կարծում եմ, պիտի սպասենք նման որոշման նախագահի կողմից։ Բարեկամներ, սրանով ավարտում ենք մեր այսօրվա հաղորդումը։ Շնորհակալություն Նորիկ, որ միացար եւ քո կարտիկը հայտնեցիր։ Շնորհակալություն ձեզ դիտելու համար, կհանդիպենք մյուս անգամ։ Բարի գիշեր։